Բարև սիրելի բարեկամներ, բարի շաբաթ։ Կրկին միասին ենք, կրկին կարող ենք հասարակության շուրջ փորհել, մտածել եւ ունենք այսօր հնարավորություն, որպեսզի ունենանք վարդապետական խոսքի 10 րոպեանոց ուսումնասիրություններ, 20 րոպե շաբաթյա դպրոցի քննարկում եւ հաջորդ 20-25 րոպեն էլ հաստո խոսքից քարոզ։ Այնպես որ մենք ընդամենը միջև 1 ժամվա մեջ կարող ենք տեղավորվել 3 փուլային հատվածներ միասին անցնելու։ Ուրեմն, սկսենք վարդապետական խոսքից եւ այսօր, ինչպես անցած անգամ խոստացել էի, մենք ուսումնասիրեցինք Խաթան, որը տիրոջ այն պատվիրանների, որը ասվել էր չարվել, դրանցից մեկը, եթե անում էր չիմանալով, դրա համար նա բերում էր զոհաբերություն, եւ ուշադրություն դարձրենք, որ Խաթա բառը եւ արարքներ եւ այն, ինչը որ պետք է այդ արարքը մաքրեր, դրա համար զոհինել էին Խաթասու, թեև մենք թարգմանության մեջ կօգտագործում ենք մեղքի զոհ բառը, բայց եբրայերենում այդպես չէր։ Չգիտեմ ինչ պատահեց, ներողամիտ եղեք, խնդրում եմ, տեխնիկայի հետ էր կապված, ինքն իրեն անջատվեց, ինչ որը շարունակեմ։ Ուրեմն Խաթան եւ արարքներ, որը մարդը կարող էր կատարել տիրոջ այն պատվիրանների դեմ, որ ասել էր չանել, եւ մենք տեսնում ենք, եւ այն արարք մաքրող զոհաբերությունը նույնպես կոչվում էր Խաթա։ Եվ այսօր պետք է հիշենք, որ անցած անգամ ես արդեն ասել եմ, Ավոնը պետք է ուսումնասիրենք, բայց հիշենք, որ մենք ցույց տվեցինք, որ Կայենի համար նույնպես Խաթայի զոհեր պատրաստված, երբ որ դեռ նա ուղղակի սխալ քայլեր կատարել, զոհաբերությունները ճիշտ չէր որոշել եւ ճիշտ հոգով չէր եկել Աստծուն։ Աստված նրա արարքը համարեց, որ անգիտակցաբար, կարելի ասել նույնիսկ, քայլը կատարել եւ չփորձեց այ հետապնդի, այդպես ասենք, Կայենին, առաջարկեց մեղքի զոհ, բայց մենք տեսնում ենք, որ Կայենը չհամաձայնվեց։ Հիմա Ղևտացիներ 5-րդ գլխի առաջի համարում այդպեսի տող են կարդում. Եթե մի անձ մեղան չէ եւ այն երթումի ձայնը լսե եւ վկա լինի, կամ բան տեսնե կամ գիտե եւ չի մասնի, այն ժամանակ իր հանցանքը գրե, իր հանցանքը Ավոն Նասա այդ բառն է օգտագործված, իր հանցանքը գրե։ Ուրեմն այստեղ մենք տեսնում ենք, որ առաջարկվում է իր հանցանքը գրել, որի համար պետք է բերվեր աշամ։ Աշամի տեսակ, աշամը մաքրում էր, աշամը բառացի կործանված բառն է, այսինքն այդ զոհաբերությունը բերելով ցույց էր տալիս, որ արարքը կատարող մարդը, որը գիտակցաբար էր, մենք տեսած չէ գիտակցաբար է, նա կործանված մարդ է, եւ նրա համար բերվում էր այդպիսի զոհաբերություն, որպեսզի նրան վերականգնի։ Եվ մենք ունենք, հետաքրքիր է, որ այդպիսի մի պատմություն ունենք, որը շարունակում է ծննդոց 4-րդ գլխի 13 համարից կարդամ, եւ Կայեն ասես Յահվեին, իմ մեղքը մեծ է, քան թողությունը, բառացի այստեղ օգտագործված է այդ բառերը, իմ ավոնը մեծ է տանելուց, այսինքն այն կրել բառն է, նա ուրեմն ավոն Նասա բառն է այստեղ օգտագործված, ոչ պատահականորեն այստեղ այդպես է, թեև Կայենը կարծես թե ասելուց լիներ, ես սարսափելի մեծ ավոն եմ կատարել, հանցանք եմ արել, եւ չեմ կարող աշան բերել, աշամը հիշում է, չէ, ավերպատության այդ հանցանքի զոհներ, Խաթայի ժամանակ արարքնել մաքրող զոհաբերությունը նույն բարերն էր, այստեղ տարբեր բարեր են օգտագործված ավունի համար, որը տեսնում են գիտակցաբար արված արարքեր, բերվում էր աշան, որի բառացի նշանակությունը կոչվում, նշանակում է ավերված, ճախճախված ընդհանրապես։ Լավ, ինչ կատարեց Կահենը, որ նրան համար
պահանջվեց արդեն այլ տեսակի զոհաբերություն։ Մենք գիտենք, երբ որ դեռ եղբորը չէր սպանել, խաթա տեսակի զոհաբերություն էր պահանջվում իրենից։ Սպանելուց հետո արդեն արշան, որտեղ Աստված դրանով ցույց էր տալիս, որ դու կործանված ես։ Այո, սա կարևոր է, որ պետք է հիշենք, թեև մենք չենք տեսնում, որ նա ինչ-որ ձևով զոհաբերություն կատարեց։ Չենք տեսնում, որ կատարել է այդ զոհաբերությունը կամ որ զղջել է։ Երբ որ հարց է տալիս Աստված, Յահվեն հարցրեց, ուր է քո եղբայր Հաբելը, ասաց, չգիտեմ, միթե եղբորս պահապանն է։ Նա ասաց, ինչ ես արել քո եղբոր հոգին կամ այրունը, դամը, պետք է հիշենք, ինչպես Խեփտացիս գրքի մեջ է գրված 17-ի 11-ում, մարդու հոգին, նեֆեշը գտնվում է դամի մեջ, այրան մեջ, այսինքն, որը և կարող է խոսել, բնականաբար։ Ինչ ես արել քո եղբորը, ասում են, քո եղբոր այրունի ձայնը երկրից բողոքում է դեպի ինձ, այսինքն, քո եղբոր հոգին, հասկանում եք, թե ինչ նկատի ունի, կամ այրունը բողոքում է։ Դրա համար դու անիծյալ լինես երկրի վրա, որ իր բերանը բացավ եղբորը տարյունը քո ձեռից ընդունելու համար։ Երբ որ երկիրը գործես, նա այլևս իր արդյունքը չտա երկրի վրա, աստանդատական ու թափառական լինես։ Կայեն ասեց Յահվեին, իմ ավոնը, ոչ թե մեղքը, այստեղ հենց խթիրը դրանում է, որ խաթա բառը չի օգտագործած, ավոն բառն է օգտագործած, իմ անօրենությունը կամ հանցանքը, ավոն բառը կամ հանցանք են թարգման կամ անօրենություն, իմ հանցանքը մեծ է, քան կարող եմ կրել, քան կրումը կամ թողությունը, այդպես է թարգմանել, թողություն, չնայած բառը չի քան տանելը, չնայած որ նասա բառը շատ անգամ այդպես է թարգմանվում, թողնել, կրել, բայց պետք է հիշենք, որ շատ անգամ գրված է, ինչպես ես 5-րդ գլխի մեջ կարդացի, այն ժամանակ իր հանցանքը կրե։ Դա ինչպես էր արվում, ու նկարագրում է, որ ինչպիսի զոհաբերություն նա պետք է բերի։ Եվ եթե մի անձ մեղանչ է, անը Յահվեի բոլոր այն պատվերների դեմ, որ պիտի չանվեր, թեև անգիտությամբ հանցավոր է, իր անօրենությունը կրե, իր նասան, իր ավոնը կրե։ Նույնիսկ բաներ կա, որ անգիտակությամբ էլ որ անես, էլի հանցավոր ես, այսինքն բաներ կա, որ Աստված հանցավոր է համարում, կամ դա չի մեղմացնում քո արածը, ինչ որ է, սիրելի բարեկամներ, այսքանը վարդապետական խոսքի հետ կապված։ Առաջարկություններ բան, եթե ունեք կամ հարցեր այդ թեմայի հետ կապված, խնդրեմ տվեք, մեծ սիրով կփորձեմ պատասխանել։ Իսկ հիմա, ինչպես ասել է 10 րոպե վարդապետական խոսք, իսկ հիմա շաբաթօրյա դպրոցի քննարկում։ Այս եռամսյա, քանի որ ուսումնասիրում էր երկրորդ օրինաց գիրքը, մեզ այս 11-րդ դասի մեջ առաջարկված է այն թեման, թե օրենքի գիրքը ինչպես է հիշատակվել Սուրբ գրքի այլ հատվածներում, հատկապես 5-տակարյան էջերում։ Սա շատ կարևոր է, բայց ես կուզեի ավելին ասել, թե ինչպես է այն օգտագործվել ամբողջ Աստվածաշնչում։ Եվ բնականաբար, ինչպես միշտ, ես շաբաթօրյա դպրոցի ձեռնարկի համապատասխան չեմ անցնելու, որտեղ դա ինձ չի գոհացնում շատ անգամ, որ դուք կարդացածը նորից, որոնք մարդկանց ձեռք, որոնք նայդ գիրքը կարդան, նորից նույն բանը ես խոսեմ։ Չձանձրացնելու համար առաջարկում եմ այդպիսի մի ճամփորդություն կատարենք, ինչ է իրանից ներկայացնում օրենքի գիրքը։ Դա շատ կարևոր մի հարց է, որը մենք տեսնում ենք գրված է, օրինակ, Ելից,
24 գլխի մի վարկյան, յոթ համար, և առավ ուխտի գիրքը և ժողտի ագարների առաջին կարդաց, նրանք ասացին ամեն և ապեր։ Սա պետք է ուշադրություն դարձնենք, կա ուխտի գիրք։ Լավ, մենք տեսնում ենք հետագայում, երկրորդ օրինազգրքի մեջ նույնպես հիշատակվում է օրենքի գիրքը։ Երկրորդ օրինաց, մի վարկյան, թույլ տվեք բացել, ուրեմն, Աստված ասում է, որ գրեն, Մովսեսը այն գրքի բոլոր խոսքերը, այն ներողություն օրենքի խոսքեր, հա, չասեցի գլուխը, երան 31-րդ գլուխ, 24 համար, հուսավորությունը քիչ եմ արել, տեսողությունս չէր բավարարում, լավ ներողություն, երբ որ Մովսեսը այս օրենքի բոլոր խոսքերը մեկ գրքի մեջ գրեց, վերջացրեց միջև վերջ, ու պատվիրեց, ուխտի տապանակ վերառնող պետացնեն, ասելու առեք այս օրենքի գիրքը, դրեք նրան ձեր Յահվե Աստծո ուխտի տապանակի մոտ, որ քեզ դեմ վկայություն լինի։ Այո, սա գրված է այստեղ, ու որը պետք է լիներ իրենց դեմ վկայություն։ Սուրբ գիրքը տալիս է, որ օրենքի գրքի կրկնօրինակը պետք է լիներ և թագավորի մոտ։ 17-րդ գլուխ, երկրորդ օրինաց, ուրեմն մենք տեսնում ենք, որ թագավորն էլ պետք է ունենար 18 համարը, լինի, որ թագավորության աթոռի վրա հենց որ նստես, գրե այս օրենքի օրինակի, օրինակ այն գրքից, որ խեֆտացների քահանայինների մոտ է, այն իր մոտ մնա և իր կյանքի բոլոր օրերում կարդա, որպես սովորե իր Տեր Յահվեից ինչպես վախենալ այս օրենքի բոլոր խոսքերը պահել և այլն և այլն։ Լավ, ինչ տեսանք, որ սա պահանջում էր, որ պետք է նրանք թագավորներ նույնպես ունեն։ Բայց ճակատագրի հեգնանքով, թե ոչ, անցնում են մոտ 1000 տարի, մի քիչ-քիչ 800 տարի, և 4-րդ թագավորած 22 գլխի մեջ նկարագրված է, որ պատահաբար տաճարը մաքրելու ժամանակ հայտնաբերում են օրենքի գիրքը։ 8 համարում է գրված, որ քեղկյակ համպետաս է սափարդ կդպիրին, մի օրենքի գիրք եմ գտել տիրոշ տան մեջ, դրանց առաջ դե գրված է, որ օրենքի գիրքը գտել է։ Օրենքի գիրքը գտան, քահանաները օրենքի գիրքը չունեին, ուշադրություն դարձրեք, չէ, ես հատուկ կարտացի, որ քահանաներն ունեին, թագավորներ պետք է ունենար։ Հետո պատմեցին թագավորին ասելով, օրենքի գիրք է գտնվել։ Ու բերում են ու կարդում են։ Թագավորը հրամայեց ասելով, գնացեք հարցեք, մի րոպե, մասը։ Երբ որ թագավորը լսեց օրենքի գրքի խոսքերը, ինչ որ խոսքեր կարդացին։ Թագավորի առաջ սափանը կարդաց, օրենքի գիրքը լսեց, թագավորը հրամանը իր հանդերձները պատառեց, վկայություն տալով, որ մեղանչել է։ Գնացեք հարցրեք տիրոջը, թե ինչ պետք է անենք։ Այսինքն սարսափել մի բան, համ թագավորի մոտ չկար օրենքի գիրքը, համ քահանաների մոտ չկար, բայլու մոտ կար, կորած էր, կարելի այդպես ասել։ Այո, այն ժամանակներում մագաղաթներ ունենալ այդքան հեշտման չէր, շատ դժվար էր օրենքի գիրք ունենալ, ամեն տեղ հեշտ չէր կարողանում գտնվեր, ինչպես պետք է գրվեր, ինչպես պետք է պահվեր, սա մեծ բարդ աշխատանք էր, բայց դա չի նշանակում, որ չպետք է պահեին, թափթվածության պատճառով, տարբեր պատճառներ նրան կորցրել էին օրենքի գիրքը, բայց ինչ որ է, վերջին վերջո գտնում են և թագավորը հայտարարում է ապաշխարության ժամանակահատված, և 23-րդ գլխում գրված է, որ բոլոր ազգը անցնում է ապաշխարության, որովհետև
23 գլխի երկրորդ հակառակ 23-րդ գլխի երկրորդ համարում գրված է, կեսից եմ կարդում, կարդաց նրանց ականջին ուխտի գրքի բոլոր խոսքերը, որ գտնվել է Տիրոջ տանը։ Պատկերացրեք, որ ուխտի գրքի բոլոր խոսքերը։ Հիմա օրենքի գրքի ամբողջ հատվածը չեն կարդում, ուր ուխտի խոսքերը մի քանի հատվածներով, մի քիչ առաջ ես կարդացի, դա կարող էր ելից 20-րդ, չասեմ, ելից 21-րդ գլխից մինչև 23-րդ գլխի այդ հատվածը լիներ, որի մեջ գտնվում էր եւ ուխտի այն խոսքերը, որը հետագայում մենք տեսնում ենք Խեֆտացիս 25, 26 համարները, 26 գլուխներում, կամ հետո տեսնում ենք Թվոց երկրորդ օրինաց եւ չմանրանում բոլոր հատվածների հետ կապված։ Ինչ որը, սրանք ուխտի այն խոսքերն են։ Ուխտի խոսքերը լսում են ու բոլոր ժողովուրդը ապաշխարության է գալիս։ Ուխտ արավ Տիրոջը, բոլոր ժողովուրդը ուխտ արեցին եւ վերջ, կարծես թե ամեն ինչ կարգավորվեց։ Այո, հետո սկսեցին մաքրել տաճարը, ինչ ասես, որ չհայտնաբերեցին, էլ արեգակի պաշտամունքի հետ կապված ամեն տեսակի բան, էլ աստղիկի պաշտամունքի, էլ լուսնի հետ կապված, գրված աստղատների երկնքի բոլոր զորքերին, ինչ էլ ասես, որ չկար։ Եվ ավելին ասեմ, աստառովթի երկրպագության բանը, որ քանդեց իքացողների տները, պատկերացնում եք, Տիրոջ տան մեջ իքացողների տներ էլ կար, դա իրականությունն է։ Եվ դրանից հետո մենք տեսնում ենք, որ փոփոխություն կարծես թե մտա մարդկանց կյանքում, բայց հիմա հարց է ծագում, այսօր 21-րդ դարում ապրող հարգելի քրիստոնյա, ունենք հնարավորություն աստվածաշնչի տարբերակներ ձեռք բերելու, էլեկտրոնային, ոչ էլեկտրոնային։ Եթե ես փորձեմ հաշվել, թե քանի տեսակի աստվածաշունչ ունեմ, տանը տարբեր լեզուներով, բնագրից սկսված, թե քանի բնագիր ձեռագրեր ունեմ, թիվ չկա, կարելի այդպես ասել, էլեկտրոնային հատկապես, ոչ էլեկտրոնային։ Արդյոք ես կարդում եմ, արդյոք ես այն չեմ կորցրել, արդյոք ես կարդում եմ այն։ Սա կարևոր հարց է, որը ես ուզում եմ ուղղակի բարձրացնել, որովհետև ցավալին է, բայց շատերը նույնիսկ Պողոսի ժամանակում մարդիկ կարդում էին, այլ ձևով էին հասկանում։ Սա դառն իրականություն է, որը գրված է, որ այո, այն ժամանակները օրենքի գիրքը կարդում են, չգիտես ինչու այսօր մարդիկ վախենում են օրենքի գիրքը կարդալու, մի տեսակ զգուշանում են այն դեպքում, որ օրինակ Գորս քառակիլոցում հենց քրիստոնյաների ժամանակներում, առաքյալների ժամանակներում մարդիկ կարդում էին օրենքի գիրքը, օրինակ 15-րդ գլուխ Գորս քառակիլոց 21 համարում, որովհետև Մովսեսը առաջի դարից հետո ամեն քաղաքներում իրեն քարոզիչները ունի և ժողովրդների մեջ ամեն շաբաթօր կարդացվում է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այդպես կարդում են, կամ Գորս քառակելոս 13-րդ գլխի մեջ կարդանք ինչա գրված։ Շաբաթօրերը ժողովրդներում եւ օրենքն ու մարգարեները 10-13-15 կարդալուց հետո ժողովրդապետները նրանց մոտ ուղարկեցին, ասացին. «Մարտի եղբայր, եթե դուք այլ ժողովրդի համար հորդորական խոսք ունեք, խոսեցեք»։ Քարոզը հորդորական խոսք էր, նախ կարդում էին օրենքի, օրենքը եւ մարգարեները, որը այսօր շատ անգամ բավարարվում է մարդիկ նրանով, որ սաղմոսը միայն կարդում ժողովրաններում, եկեղեցներում, գլուխ սաղմոսը կարդում եմ եւ բավարար, շատ ոչ են կարդալու։ Օրենքի գիրքը ընդհանրապես չի կարդացվում եւ մարդկանց համար այդքան էլ նպատակային չի օրենքի գիրքը։ Մի քանի ժամանակներ առաջ հետաքրքիր մի փորձառություն եղավ, երբ որ մի անձնավորություն ինձ ասեց, որն ես ընդունում, որ ավելի կարևոր է քեզ համար աստվածաշնչից, ասում եմ աստվածաշնչը, ասում չէ, հինգ տական թե նոր տական, ասում եմ աստվածաշնչը, մարդը ասում է, ոնց կարելի է, եթե միայն աստված հինգ տականը կարդա, մարդը չար աստու կհանդիպի, ոչ մի բառ չեմ փոխում։ Այո, մարդկանց համար հինգ տակարանը չար աստծո պատմություն է, չար աստծո, որը ստեղծեց երկինքն ու երկիրը, չար աստծո, որը մարդուն կյանք տվեց, որ ապրի դրախտում, չար աստծո, որ մարդը երբ որ իր երեսին ինչ ասես, որ չհասավ, կարելի այդպես ասած, անհնազանդություն ստվեց, նորից սիրեց ու հագուստ հագցրեց կաշվի,
Այդպիսին էր չարաստված, որ ուղարկեց իր խոստումները մարդկանց, որ ասեց ձեր հետ եմ ես կփրկեմ ամեն ժամանակ, պարզվում է չարաստված։ Այո, Պողոսի ժամանակներում էլ էին մարդիկ այդպես մտածում, մարդիկ այդպես էլ լավ չէին հասկանում Աստծուն, օրինակ ինչպես Կողոսացի ներողություն, երկրորդ օրինաց երրորդ գլխի 13 համարում ընկեր։ Եվ ոչ թե ինչպես Մովսեսն երեսի վրա քող է գցում, որ Իսրայելի որդիքը չնայեն խափանվելիք բաղճանին, բայց նրանց միտքը կուրացավ ու ուշադրություն, որ մինչև այս օրվա օրը այն քողը մնում է 5 տակարանի ընթերցմունքի վրա վերջառնված, 5 տակարան, այսինքն այն ուխտի խոսքը այն ժամանակ ուխտի խոսք էր, ուխտի գիրք էր։ Հիշեք, որ Պողոսը խոսում է, ինչի ասում 5 տակա, որտեղ ուխտի խոսքը նոր ուխտ է կապել հերյաների հետ, նա համարվեց արդեն հին, բայց չի ասում, որ նա ոչինչ է, ուշադրություն դարձրեք, մնում է չառնված, այսինքն կարդում են Մովսեսի այդ ուխտի խոսքը, ու որովհետև Քրիստոսով է խափանվում։ Մինչև այսօր, երբ որ Մովսեսին կարդում են, մի քող ընկած է նրան սրտների վրա, Մովսեսին կարդում են, այսինքն ամբողջ բանն են կարդում, Թորան են կարդում, ամբողջ Թորան կարդում են, բայց երբ որ դեպի դառնան, այն քողը վերկառնի, ինչ որ ժամանակ քողը վերկառնի, երբ որ դեպի դառնան, ինչ գիր կարդալու ժամանակ, օրենքի գիրքը կարդալու ժամանակ, Մովսեսը կարդալու ժամանակ, հոպ, պարզվում է մարդիկ այսօր չեն սիրում Մովսեսը կարդալ, որովհետև դեպի Տերը չեն դառնում դեպի կարդալու ժամանակ։ Սա դառն իրականություն է, որ ամենքին է պետք խոստովանել։ Եվ ավելին ասել, սիրելի բարեկամներ, որ Աստծո օրենքը այնքան է հակակրանք մարդկանց մոտ ստեղծել, որ ամեն ձև անում են, որպեսզի նրանից փախչեն։ Այն դեպքում, որ Պողոսը առանց վախենալու հռոմեացիների գրքի մեջ բազմաթիվ անգամներում ես այս տողերը միշտ ներկայացրել, ասում է, օրինակ 7-րդ գլխում, ահա, օրենքը մեղք է 7 համարում, քավլիցի, ուրեմն օրենքը սուրբ է, Տորան, Մովսեսը սուրբ է, եւ պատվիրանքն էլ է սուրբ, արդար ու բարի։ Ավելին, Տորան, օրենքը, Մովսեսը հոգևոր է։ Մովսես ասելով հասկանում է, չէ՞, որ սուրբ գրքի մեջ նկատի ունի հնգամատյանը, օրենքը հոգևոր է։ Իսկ ես Պողոսն իր մասին ասում, երբ որ համեմատականը տանում այն քրիստոնյաների հետ, որ դեռ չունեն Իսուսին ինչպես որ պետք է, մարմնավոր, մեղքի տակ ծախված։ Այո, սիրելի բարեկամներ, օրենքը խնդիր չունի, բայց այսօր քրիստոնյաները ունենալով մեծ հնարավորություն Աստվածաշունչ ունենալու, ամեն ինչ անում օրենքի գիրքը չկարդան, էլ ուր մնաց ուխտի գիրքը չկարդան, ասելով, որ դա մերը չի, մերը չի։ Այո, բաներ կա, որ փոխվել է, փոխվել ինչի իմաստով, ստվերը հանդիպել է իրականության հետ, օրինակ զոհաբերությունը չեն կատարում, երկրի վրա տաճար չենք ման գալիս, ինչպես այսօր շատ քրիստոնյաներ ման են գալիս երկրի վրա տաճար, չենք զոհաբերում, երկրի վրա տաճար չկա, բայց մնացած բաները, որը անմիջապես տաճարի ատրիբուտների հետ կապված չէ, մենք շարունակում ենք նույն անել, թեև տաճարի հետ կապված է, որը երկրպագության հետ է կապված, մենք էլի ունենք Հիսուսին երկնքում, երկրպագում ենք, չէ՞ որ նա քահանապետն է ու մեր ծառայողը այնտեղ, ծառայող, որտեղ Տերը ինքն է ասում, ես ձեր ծառայողն եմ, որպեսզի ձեզ օգնեմ փրկությունն, սա սովորական խոսքեր չէ։ Իսկ ինչի անում քրիստոնյան, ամեն ձևով հակադրվում է օրենքի գրքի, ասելով, թե ինքը արդեն նոր կտակարան ունի։ Այո, նոր կտակարանը կարևոր գիրք է, բայց ինքը Տեր Հիսուսը շատ հետաքրքիր ձևի Ղուկասի ավետարանից, եւ ոչ միայն Ղուկասի, կուզեի Հովանեսից էլ կարդալ, Հովանես 5-րդ գլուխ 39 համարը այդպիսի խոսքեր ասում. Քննեցեք գրքերը, որ կարծում եք, թե նրանցով ունեք հավիտենական կյանք, բայց նրանք ինձ համար են վկայում օրենքի գրքերը եւ մարգարություններ Քրիստոսին են վկայում։ Իսկ Ղուկասի ավետարանում 24-րդ գլխի մեջ 44 համարում ինք այսպիսի խոսքեր են կարդում.
Այս բանները, որ ասեցի ձեզ հետ, խոսեցի, քանի որ ձեզ հետ էի, պետք էր կատարվեր Մոսեսի օրենքում, մարգարեներում և սաղմոսներում, բոլորի ինձ համար գրվածները, այո, գրվածները պետք է կատարվեն, բայց, սիրելի բարեկամ, մենք շատ անգամ չենք էլ ուզում էլ կարդալ, ասում ենք, դե կատարվել է ու վերջ, ոչ, պետք է լավ պատկերացնենք, ինչ է կատարվել. Դրա համար ես ամեն անգամ վարդապետական խոսք եմ անում, որպեսզի ավելի մանրամասնում ինչքան հնարավոր է, բացահայտեմ զոհաբերությունների, տաճարի և տարբեր բաների կիրառությունը ինչպես է եղել և ինչպես պետք է մեզ համար լինի։ Սիրելի բարեկամ, օրենքի գիրքը սա Աստծո ձայնն է, որտեղ և կա խոստումներ, այո, օրենքի գրքում կա խոստումներ, որտեղ ինքը Հովհաննեսը գրում է, որ առաջի գլխում ագրված Հովհաննեսի, Փիլիպոսը, որ հայտնում Նաթանայելին գտնում է, ասում է, Նաթանայելին գտավ, ասավ, նա, որի մասին գրեց Մովսեսը օրենքում, կատում եք օրենքում ինչ-որ բան է գրված է, այո, սա կարևոր է, օրենքում գրված կար և մարդը պետք է կարդար։ Օրենքումը գրված է Մովսեսի օրենքում, երբ որ մենք առավոտից իրիկու միայն մարգարեությունների մասն ենք մտածում, այսինքն մարգարեությունները ինչեր են, Աստծո կողմից նշաններ են, որ պետք է տեղի ունենան, առավոտից իրիկու մենակ մարգարեություններ ենք ուզում, լավ ենք անում, բայց միայն նշաններով ապրելը իրականության հետ, կարծես թե կապ չունի։ Ինչու, որտեղ դու ամեն ժամանակ Աստուծո նշան ես ուզում, միակ նշան էլ, ինչպես ալինելու, սա ինչպես ալինելու, այդ նշանները ինչպես են ունելու, այդ դեպքերը ինչպես են ունելու, մենք տեսնում ենք այսպիսի խոսքեր, ներողություն, Մատթեոսի ավետարանում էլ գրված է, օրինակ 24-րդ գլխում այդ բաները գրված, երբ որ անդադար հարցնում են, երբ է լինելու, ինչ նշաններ է լինելու, ինչպես է լինելու, վերջ վերջո, աշխարհքիս վերջի նշանը, այսինքն դրա մարգարեություններ են, նշաններ են, և մենք տեսնում ենք քրիստոնյաներին այսօր, մեծ սիրով ասում են կատարված նշաններն է մեզ պետք, այսինքն ինչ որ Քրիստոսի կյանքում եղավ, դա պարզը պետք է, բայց մեզ եկող նշաններն է պետք, այն ինչ-որ մարգարություններ ասում են եկող տարերի համար կամ ապագայի համար, մոռանալով, որ ինքը, Սուրբ Գիրքը այլ բան էլ է ասում, որ պետք է Աստծո ձայնին լսեն և ոչ միայն նշաններով ապրեն, այլ ուրիշ կանոններ էլ կա, և վերջացնում եմ այս խոսքերը ծննդոց գրքի, օրենքի գրքից, այն հատվածով, որ գրված է 5-րդ համարում 26 գլխին, նրա համար, որ Աբրահամը իմ ձայնը լսեց, պահեց իմ հրամանները, իմ պատվիրանքները և իմ կանոնները ու իմ օրենքները, դա սարսափելի ու դառն է շատերի համար այսօր, որովհետև չեն ուզում Աստծո ձայնը լսել, օրենքի գիրք իրենց համար հակակրանքի տեղ է տալիս, այսինքն միգուցե Աստծո ձայնը ձեզ համար պահաճ, կամ Աստծո ձայնը լսելով դու մտածում ես ինքը չար Աստված է, սիրելի բարեկամ, կանգ առ, մտածիր, Աստծո խոսքը իմ ու քո համար է դրված, որպեսզի Աստծուն կարողանանք լսել, իսկ Աստծուն լսելուց հետո Աստված կարող է նշան ցույց տալ, թե ինչ պետք է լինի, դա արդեն երկրորդական չասեմ, բայց առավել կարևոր չէ, ինչքան որ կարևոր է Աստծո ձայնը լսելը։ Այսքանը սիրելի բարեկամ, իմ ասած ժամանակին ավարտում եմ, 20 րոպե շաբաթվերա դպրոցի համար, և այս պահին պատրաստենք մենք կունենանք քարոզի խոսքը։ Մի վարկյան, բացենք և դուք գիտեք, որ քարոզի խոսքը արդեն որերորդ շաբաթն է, արդեն 14-րդ շաբաթն է, ես կառուցում եմ սուրբ վարդապետներ, սուրբ մարգարեններ խոսքերի հիմքի վրա, որը գրված է 2-րդ Պետրոս առաջի գլխի և 2-րդ գլխի հատվածների վրա, բայց 19 համար առաջի գլուխ 2-րդ Պետրոս, և մարգարական ավելի հաստատ խոսք ունենք
որ եթե նրան մտիկ անենք, լավ կանենք, ինչպես մի ճրագի, որ լույս է տալիս մութ տեղը, միչև որ ցելեք լուսանա, եւ լուսաբերը ծակի ձեր սրտերում։ Բայց առաջ այս գիտացեք, որ գրքերի ամեն մարգարեցու իր հատուկ մեկնությունը ունի, որտեղ երբեք մի մարգարեցուն չտրվեցա մարգանց կամքի պես, բայց Սուրբ Հոգու շարժվեցած խոսեցին Աստծո մարդիկ։ Եվ Պետրոսը շարունակում է ու ասում է. Եվ սուտ մարգարեններ էլ կային այն ժողովրդի մեջ։ Ինչպես ձեր մեջ էլ պիտի սուտ վարդապետներ լինի, որ ներս կմցնեն կորստական հերձվածողություններ եւ ուրանալով այն տիրոջը, որ իրենց գնեց, իրենց վրա շուտահաս կորուստ կբերեն։ Շատ մարդիկ կհետևեն նրանց, նրանց կորստյանը, որոնց պատճառով ճշմարտության ճանապարհը կհայհոյվի։ Այո, մենք ունենք այդպիսի հնարավորություն ուսումնասիրելու այս հարցը, որ սուտ մարգարեններ էլ կան։ Այո, շատ կարևոր է այս թեմայի մասին խոսել, ինչպիսինն է, որ քարոզի խոսքը կառուցված է երկրորդ Կորինթացիս 6-րդ գլխի այս համարների վրա։ Ընդունելի ժամանակում լսեցի քեզ 6-ի երկրորդ փրկության օրը մոգնեցի քեզ։ Այո, ընդունելի ժամանակ։ Սա կարևոր խոսք է, որը բերված է Եսայա 49 գլխի 8 համարից։ Տեր այդպես ասում. Ընդունելի ժամանակումը քեզ լսեցի, փրկության օրը քեզ օգնեցի։ Սիրելի բարեկամ, կա արդյոք ընդունելի ժամանակ։ Կա արդյոք մի պահ, որ մարդը պետք է Աստծուն դառնա։ Փրկության օր, ընդունելի ժամանակ։ Գիտեք, իսկապես սա մի հատ այնպիսի հարց է, որը մարդկանց անդադար պետք է բարձրաձայնել, որպեսզի չմոռանան, որովհետև ինչ է դառնում։ Այսօր հետաքրքիր մի վիճակ է ստեղծվել, որ մարդիկ ավելի շատ հավատում են կարծիքների, քան թե գրվածի, որովհետև այսօր քրիստոնյաների բազում մի խումբ հավատում է, որ ընդունելությունից հետո այլ ժամանակ էլ կարելի է փրկություն ունենալ։ Այսինքն, այն օրը, որը փրկության օրն է, ընդունելության ժամանակ, նա դեռ կարող է շարունակվել։ Ուղղակի ու վերջ։ Գիտեք, իսկապես սա մի չարիք է, որը Սուրբ Գրքում բազմաթիվ տեղեր գրված է։ Այդ չարիքը իսկապես իրականություն է։ Ինչի մասին պետք է այսօր խոսեմ։ Խոսեմ, թե արդյոք ընդունելության օրից բացի այլ ժամանակներում կարելի է փրկություն ունենալ։ Պարզվում է, մարդու ապրելու ժամանակ, նույնիսկ ապրելու ժամանակ, կարող է ատիրոջ այս խոսքը հնչել, որը գրված է Երեմիա 7-րդ գլխի 16 համարում։ Ուրեմն դու մի աղոթիր այս ժողովրդի համար, նրանց համար աղաղակ ու աղաչանք մի բարձրացրու, նրանց համար ինձ մի բարեխոսիր, որտեղ ես քեզ չեմ լսելու, բարեխոսություն։ Նույնիսկ պարզվում է, մարդկանց կենդանության օրոք արգելվում էր բարեխոսությունը նրանց համար։ Իսկ ովքեր են այդ նրանքը? Պարզվում է, այդ նրանքը այն մարդիկ են, ովքեր գալիս էին Երուսաղեմ երկրպագության, տիրոջ տաճար էին գալիս երկրպագության, բայց եւ նույն ժամանակ այլ կրապաշտական գործողություններով էին զբաղված։ Այո, նրանք այդպիսի բաներ էին անում, ու դրա մասին ասում է, միթե դու չես տեսնում 17 համար, թե դու չես տեսնում, թե նրանք ինչ են անում Հուդայի քաղաքներում, Երուսաղեմի փողոցներում, որտիկ փայտեր են ժողում, հայրերը կրակ են վառում, կնիկները խմոր են հունցում, որ երկնքի թաքու համար բլիթներ շինեն, թաֆելու նվեր եւ այլն եւ այլն։ Ուրեմն ինչ ենք տեսնում? Տեսնում ենք հավատացյալ ժողովուրդը եւ տիրոջ տաճարը գնում, ամեն ինչ կարծես թե տեղին է, Աստծո խոսքերը լսում է եւ գալիս է դուրս եւ շարունակում է իր կրապաշտական գործերը։ Եվ մտածել եմ, որ դա այդպես էլ պետք է լինի։ Ուշադրություն դարձեք, նույնիսկ այդ մարդիկ կենդանության օրոք արգել կստանան փրկվելու համար։ Այսինքն, կլինի պահ, որ նրանց կասվի վերջ, դուք ընդունության ժամանակից դուրս ընկաք, փրկության օրից դուրս ընկաք,
Այսօր է Սուրբ Գրքի մեջ, ինչպես մենք տեսնում ենք, այսօր է, եթե նրա ձայնը լսես, ինչպես գրված է 190, աներողություն չեմ ասում, 95-րդ Սաղմոսի մեջ, այսօր եթե նրա ձայնը լսեք, ձեր սրտերը մի պնդացրեք, 7 համարում է գրված, որ խոսքի համար է գրված, որովհետև կարող է քո կենդանության օրոք քեզ համար էլ բարեխոսություն չընդունվել, ինչպես ասում է, մի պնդացրեք ձեր սրտերը, ինչպես Մերիբայում ձեր փորձ, ինչպես փորձան օրում անապատի մեջ, ու որ ձեր հայրերը փորձեցին, ինձ քնեցին, ինձ իմ գործերը տեսան։ Այո, մենք տեսնում ենք մարդկանց կենդանության օրոք կարող է արգել դրվել, փրկության ընդունելության ժամանակը նրանք վատնեցին։ Կարելի ասել այդպես, մարդիկ պետք է գային քնություն տալու, որոշեցին, որ ծանոթի միջոցով կանցնեն այդ քնությունները, ինչ ա եղել, որ իսկ ծանոթը ո՞րն էր, իրենց Աբրահամը, չէ՞ որ Աբրահամը մեր հայրն է, եւ մենք այդպեսի ծանոթ ունենք, մի քիչ բան կտանք ու կանցնենք, Աստծուն կարելի համոզել, այո, կա այդպիսի հետաքրքիր տարը կարծիքներ, որ մարդը կարող է ուրիշի համար բարեխոսել և նա ապրկվի։ Ես գիտեմ, որ մարդը կարող է բարեխոսել, աղոթել, որպիսի ուրիշը ապրկվի, բնականաբար, բայց ուշադրություն դարձրեք, կենդանության օրոք էր նույնիսկ արգել դրվում, էլ ուր մնաց, ինչպես այսօր շատ շատերը առաջ են տանում այն միտքը, իբր թե կարելի է ոչ կանոնի գրքերի համաձայն, որոնք, օրինակ, Մակբայեցիների գրքերն են, Բարուքի գիրքն է, ես այդ երկուսը կեմ հատուկ շեշտում, որտեղ համարներով չասեմ 6-ի 4, եթե չեմ սխալվում, ճիշտ եմ հիշում, Բարուքի 6-ի 4-ում տրված է, որ մահացածի համար աղոթք էին անում, և այսօր շատ քրիստոնյաներ որոշում են աղոթք անել, հիշեք, որ Սուրբ Գրքին մեզ չի ընդգրկվել առաջի դարում, երկրորդ դարում, երրորդ դարում, չորրորդ դարում չի ընդունվել նրանք որպես Աստծո խոսք, նրանք ընդունվել են որպես խրատանի գրքեր, լավ պատմություններ ունեցող գրքեր, բայց Աստծո խոսք նրանք չեն համարվել, չմանալանամ թե ինչ պատճառները, բայց այսօր շատ-շատերը այդ տողերից օրինակներ են վերցնում, և շատ աստվածաշնչեր էլ կան, որոնք այդ գրքերը իրենց մեջ պարունակում են, գրքեր կան, որ աստվածաշնչեր կան, որ միջև 75-ն են համարում, չնայած որ կանոնիկ համարում է 66 գրքերը, մարդիկ ասում են 75, մարդկա 77, և այդպես շարունակ, ով ավելի չասենք, 75 թե 7, այսինքն Մակբայեցիների գրքերը կան, կամ 3-ն կամ 4-ն է, մարկա 3-ն է ընդունում, մարկա 4-ը, և Բարուքին է, և Եզրասի, առաջի, երկրորդ, և այլն, 4-ն է շատ, մարդիկ առաջ են տանում, որ ինչպես մեռելի համար կարելի բարեխոսել, սիրելի բարեկամ, դուք չնկատեցիք, որ նույնիսկ ընդհանության օրոք, այսօրի հասված, այսօր ընդունության օրը, կենդանի մարդկանց կարող են մերժել ընդունելության քնություններից, ող ասել վերջ, չընդունվեցիր, կոպիտ այդպես օրինակ վերա, այսինքն նրանց հանել քնությունից, ինչպես Իսրայելի ժողովրդին Աստված հանեց, ասավ, դու չեք մտնելու Քանան երկիրը, վերջ, էլ չեն քննարկում, նրանք ասեն, չէ, լավ, գալիս ենք, նորից քնություն տանք, դրա մասին Թրվոս 14-րդ գլխի մեջ է գրված, նորից են գալիս քնություն տանք, Մովսես ասավ, էլ մի գնացեք, ձեր դասախոսը ներող թող լինի Տեր, որ այդպիսի օրինակի մասով, էլ տեղում չէ, որ ձեզ գնահատական լինի, ասաց, չէ, մենք նորից ենք անում, ասավ Աստված, այնտեղ չէ, մի արեք, նրանք արան, ոչ մի արդյունքի չեկան, Աստծուն կա ժամանակ լսելու, այո, ես չեմ կարող ասել, թե ում կյանքում երբ կավարտի այդ ժամանակը, բայց ես վստահ եմ, որ նրա մահից հետո հաստատ չի կարող լինել, այսինքն այն գաղափարը, իբր թե մահից հետո մարդում կարելի է այնպես անել, որպիսի նա ինչ-որ ձևով որոշվին նրա ուր գտնվելը, փրկություն ունենա նրա, կամ ինչպես կասեն, հոգիների հանգստանա, սրելի բարեկա, ինչի մասն է խոսքը գնում, Պողոս առաքյալը Եբրայցի 9-ի 27-ում գրված է, ինչպես մարդկանց համար սահմանված է մեկ անգամ մեռնել, նրանից հետո դատաստան, մահից հետո
դատաստան։ Էլ չունի մարդը հնարավորություն, ես գալիս եմ նորից դատաստան մտնելու։ Չէ, հնարավորություն ունենամ քավուտ այդ բանը անցնելու, որ ապրելուս ընթացքում դարձի կար։ Երնեք մեզ մեկ անգամ ու վերջ, կենթանության օրոք կարող է շատերին վերջանալ այդ ընդունելության ժամանակը։ Ասեմ ձեզ, որ ես ինքս չեմ փորձի դառնալ այն դատավորը, ասել թե ում կենթանության օրոք ինչ կարող է լինել, բայց եթե նույն ժամանակ կարող եմ համարձակ ասել, որ Սուրբ Գիրքը տալիս է, որ բոլոր մարդկանց ընդունելությունը ավարտվում է, երբ որ նրանց կյանքում լինում է մահ։ Սա Սուրբ Գրքում հստակեցված գրված է։ Իսկ անհատների համար ես չգիտեմ շատերի համար ինչպես կլինի, որովհետև Իսրայել ժողովուրդը, որ դուրս է եկել, բավականին մեկ տարուց ավել տիրոջը ուղղակի հոգնածրին իրենց տրտնջով, մեղքերով, տարբեր ոսկե խորտի սկսած, ավարտած տարբեր դևերին երկրպագությունով, որի մասին օրինակ Եպտացիս 17-ի 7 համարում են կարդում։ Ինչ որ է, սիրելի բարեկամ, մենք տեսնում ենք, որ դա չի կարող տեղի ունենալ, երբ որ մարդը ինքը իր կյանքում չի ապաշխարել, չի ընդունել Տեր Հիսուսին որպես Փրկիչ, որպես Տեր, այո, միայն ու միայն Տերն է Փրկիչն ու Տերը, նա կարող է փրկել, եթե նա չի ընդունել իր կյանքում, հետո ինչքան Աբրահամի գրպանը փող դնեք, կամ այլ սրբերի գրպանը։ Հրյաները Աբրահամի գրպանն էին դնում, դրա համար Ղազարոսի առակը Հիսուսը պատմում է, որ դուք ուզում եք Աբրահամի գրպանը փող դնեք մահից հետո, որպեսզի նա կարողանա որոշել ու որտեղ գցի, բայց դա այդպես չի լինելու։ Հիսուսը նրանց բերանով պատմեց այդ առակը, որպեսզի ցույց տա, որ դա ձեր հասկացությունները չի համապատասխանում, ձեր ով լինելը, ձեր Աբրահամի որդի լինելը չի փրկելու, ծանոթը չի անցնելու, որովհետև Տերը ինքը չի հանդուրժելու այդպիսի անփույթություն, որ մարդիկ թույլ են տալիս։ Եվ Ղազարոսի առակը այն պարզ պահն է, որ տեսնում ենք, որ հստակ ցույց է տալիս իրենց լեզվով բացատրելով Տեր Հիսուս, ցույց է տալիս, դուք հավատում եք, որ մարդը մեռնելուց հետո դեռ շարունակում է ինչ որ ձևով գոյություն ունենալ։ Իմացեք, եթե նույնիսկ այդպես դուք ուզում եք փրկություն ունենալ, չկա այդ փրկությունը, որտեղ այնտեղ մենք տեսնում ենք առակի մեջ Ղազարոսի մատը, որ թաթախվի այն սեղանից, որտեղ Ղազարոսն ու Աբրահամը հացկերույթ են ունենում, Աստծո արքայության հասնելուտում, ասում էր թաթախի բեր իմ բերանը թող գցի, նա ուզում էր այդ տարբերակով, ու արգելվեց նրան, այսինքն նրա բախտը որոշված է։ Եվ ասես, լավ, թող գնա հիմա իմ եղբայրներին ասի, 5 եղբայր ունեմ, ասես Մովսեսի մարգարիներին, եթե չի լսում, հիշեք այսօր դրա մասին էլի խոսեցի, եթե մեկը մեռելներից գնա, ինչպես պետք է գնա մեռելներից, ոչ թե հոգի գնա, այլ հարություն առած, այնտեղ այդպես է գրված, ուշադրություն դարձում։ Ինչ են նշանակում, որ մահի ժամանակ ոչ մեկը չի կարող տեղափոխություն ունենալ, վերջ, Էլուր մնաց, այնտեղ ծանոթ Աբրահամ կլինի, սրբեր կլինեն, Մայրամը կլինի, հարգանքներով բոլորը, մարդկանց, Աբրահամին էլ, Մայրամին էլ, ավելին հետաքրքիր է, Եզեկելի գրքի մեջ է այս տողերը գեղեցիկ ձևով գրած, որ ամեն մեկը իր արդարությունով մենակ իրեն կարող է, օրինակ Եզեկել 14-րդ գլխում է գրված, թույլ տվեք այս տողերը այստեղից կարդալ։ Տիրոջ խոսքը եղավ ինձ ասելով 14 գլխի 12 համարից. Մարդի որդի, երբ որ մի երկիր անհավատարմություն անելով մեղանչ է ինձ դեմ, և ես մեկնեմ իմ ձեռքը նրա վրա, և կոտրեմ նրա հացի ցուպը, նրա մեջը սով ուղարկեմ, և բնաջինջանեմ նրանից մարդը անասուն է, և լինի, որ այս երեք մարդիկ նրա մեջ լինեն, Նոյը, Դանիելը, Հոբը, սրանք իրենց արդարությունով կազատ են, միայն իրենց անձերը անցում է Տերը։ Եվ եթե 15 համարից եմ կարդում, եթե ես չար գազաներ բերեմ երկիրը, որ նրան անզավական եմ, նրա և նա ամայի դառնա, որ անցնող չլինի գազաների պատճառով, և եթե այս երեք մարդիկ նրա մեջ լինեն, կենթանի եմ, ես, ասում է Տեր Յահվեն, որ իրենց տղերանցն ու աղջկերանցն էլ չեն ազատի, միայն իրենք կազատվին։ Եվ
Այլն, ուշադրություն դարձրեցիք, կամ եթե ժան տախտ եւ այդպես թվարկում է, եւ եթե սուր բերեման երկրի վրա ասում է Տերը, ուր սուրը կանցնի երկրովը, եւ այս երեք մարդիկը մեջը լինեն կենթանիում, ասում է Տերը, որ իրենց տղեր անցնող աղջիկներ անցել չեն ազատի, միայն իրենց կազատեն, կամ եթե ժան տախտ ուղարկեն, նկատում եք չէ, բոլոր անեսքները, եթե գա, եւ Նոյը, Դանիելը եւ Հոբը նրա մեջ լինեն կենթանի է, ասում է Տերը, Յահվեն, որ ոչ տղա եւ աղջիկ կազատեն, եւ իրենց արդարությունով իրենց ազան անձը կազատեն, եւ չշարունակեն, ամբողջ կարող է կարդալ, չնայած արդեն կարդացի ամերը մեծ մասը. Իսկ ինչ է տեղի ունենում այսօր քրիստոնեության մեջ? Այսօր քրիստոնեության մեջ տարբեր վարկածներ են առաջ քաշում, կարծես թե մեռնելուց հետո կա հնարավորություն ինչ որ ճանապարհներով փրկել, ոչ մի դեպքում կենթանության օրոք էլ չկարելի. Մենք տեսանք, որ կենթանության օրոք շատերի ընդունելության քննությունները կտրվում էլ չեն փրկվում, տեսնում ենք այստեղ, եթե արդեն եկել է պատիժը, էլի երեք հոգի լինեն, իրենց հարազատներին էլ չեն կարող փրկել, եթե արդեն որոշված է, որ նրանք պետք է մահանան, դառնա իրականությունը, բայց դա իսկ ելոր մնաց, երբ որ մարդը մահացել է, ինչպես Պողոսն ասում, մարդու վրա սահմանված է մեկ անգամ մահանալ եւ հետո դատաստան, բայց այսօր նորից եմ ասում, ոչ կանոնի գրքերով մարդիկ որոշում են առաջ քաշել, թե իբրթե կա այդպիսի հնարավորություն, որ աղոթք անեն մեռելների համար, աղոթք անեն, որպիսի մարդիկ ապաշխարեն, հավատում եք, Սուրբ Գիրքը դա չի ընդունում։ Այո, մենք կարող ենք տարբեր բաների հավատալ եւ ասել, չէ՞ որ սրանք գրված են։ Այո, կարող ենք ասել, որ այդպիսի բաներ կա գրված։ Մի վարկյան ես ոնց հասկանում եմ, այն համարը սխալ եմ հիշել, Բարուքը 6 գլուխ չունի, հա, մի վարկյան ես հիմա տեսնեմ Բարուքի այս խոսքերը, կարող եմ ամիջապես հիշել ու կարդալ, ասեմ ձեզ, որ ես այսօր ուրիշ թեմայի պատրաստել որ խոսելու, ուղղակի այնպես եղավ, որ ինչ որ մեկի հետ զրուցելուց այս հարցը բարձացավ, ես այս թեման հետագայում պետք է խոսեի, դրա համար այս համարը հիմա լավ չեմ հիշում, որ հատվածում է գրված, այնպես որ ներողամիտ եղեք, որ այս տողը ամիջապես չեմ կարողանում գտնել, մի ջոպե, չէ, լավ, չտանջեմ ձեզ, իսկապես այս տողերը չեմ գտնում, բայց ինչ որ է, սիրելի բարեկամ, պետք է համարձակ ասել ձեզ, որ իսկապես չի լինում այդպիսի բան, ինչպես որ մենք կարդացինք, եւ ավարտելով այս խոսքը, ուղղակի ուզում եմ ասել, ինչի եք թողնում հետոևը, ինչի այսօր չենք ապաշխարում, ինչի ենք վաղվա օրվան թողնում, եթե գիտեք, որ Տերը քաղցրե, ինչի եք թողնում, թե երկրի բարիքները ավելի քաղցրե, մեղքի բարիքները ավելի քաղցրե, սրելի բարեկամ, ինչ ենք անում, թողեք, Տերը արդար դատավոր է, ողորմած ու բարի դատավոր է, կթառատ ու քաղցր Տերը, եթե մարդը ընդունել է իր սրտով Հիսուսին, նրան մահ չի սպառվում, իսկ եթե անարգել է, ես էլ լինեմ, երեխաս էլ լինի, մայրս էլ լինի, մահ, այո, սա այդպես է, եկեք ամուր բռնենք Տիրոջ խոսքը, եւ տարբեր վարկածներ առաջ տանենք, իբր թե Սուրբ Գրքից է այս, այո, բարեխոսական աղոթք կա, բայց ինչի համար, ու համար, մենք պետք է հստակ իմանանք, որ ում համար է, ոչ թե երբ պատահի, ում համար աղոթք անենք, լավ, կարդամ այս խոսքերը, մի վարկյան,
դրեք բացել։ Ես խոստանում եմ, որ անպայման ձեզ համար գտնել եմ այն տողերը, որը ես ինչ պատճառներով այս պահին չկարողացա հիշել, դրա համար ներողամիտ եղեք, խնդրում եմ ինձ։ Լավ, վերջացնեմ այս խոսքերը։ Սուտ մարգարեներ էլ կային այն ժողովրդի մեջ, ինչպես էլ մեջ էլ միտի սուտ վարդապետները։ Այո, զգուշ եղեք, այդ մարդիկ հավատացյալ են, բայց ինչ որտեղ չգիտեն։ Հիշեք, Երեմիայում գրված էր հավատացյալ մարդկանց մասին, Աստված ամենքիս հետ, պինդ եղեք, հիշեք, որ մեզ տրված է մարգարական ավելի հաստատ խոսք, որ եթե նրանց մտիկ անենք, լավ կանենք, ինչպես մի ճրագի, որ լույս է տալիս մտեղը, միչե որ ցերեկը լուսանա, լուսաբերը ծակի ձեր սրտի։ Այո, միայն մարգարական խոսքերին, միայն օրենքին վստահեք։ Իսկ եթե մի բան օրենքի ու մարգարությանը չի, վկայությանը չի համապատասխանում, ինչպես Եսայա 8-րդ գլխի 20 համարում է գրված, իմացեք, որ նա Տերից չէ։ Օրենքին ու վկայության դիմեցեք, եթե նրանք չխոսեն այս խոսքերի համար, նրանք արշալույս չունեն, այնպես որ չկա այդպիսի հավատամք, որ իբր թե կարելի է բարեխոսել ուրիշի համար, երբ որ նա մահացած է, հիշեք, նույնիսկ ընդհանրելի ողջերի համար կար, որ արգել էր դրվում, հիշեք, Մովսեսին էլ է արգելվում, որ բարեխոսել իր ժողովրդի համար, Աստված ամենքիս հետ, Աստված մեզ օրհնի և մեզ իր երեսը միշտ ցույց տա, հանկարծ ծածկի, որ ծածկի կյանք չենք ունենա, խաղաղության մեջ մինչ հաջորդ հանդիպում, լավ եղեք։